Շամլուխ քաղաքը իր գեղատեսիլ բնության շնորհիվ հավակնում է դառնալ օրվա շվեյցարյան։ Քաղաքը հիմնադրվել է 1770-ական թվականներին հանքերի շուրջը, խորհրդային տարիներին ավելի քան 5000 բնակիչ է ունեցել։ Քաղաքին մշակութային յուրօրինակ կոլորիտ են տվել այստեղ ապրող 16 ազգի ներկայացուցիչները։ Հիմա գրեթե բոլորն արտագաղթել են, հայերից բացի մնացել են մի քանի հույն և ռուս ընտանիքներ։ Ընդհանուր առմամբ 600 մարդ է բնակվում, որոնց մեծ մասն աշխատում են Ախտալայի լեռնահաստատուցիչ կոմբինատին պատկանող Շամլուխի հանքերում։ Գյուղատնտեսական հողեր չկան, բնակիչների որոշ մասը տնամերձող ամասերն են մշակում և անասնապահությամբ զբաղվում։ Շամլուխը Ախտալա խոշորացված համայնքի կազմում է, որպես Ախտալայի լեռնահաստատուցիչ կոմբինատի շահառու համայնք ամեն ամիս փոխհատուցում է ստանում։ Շամլուխի վարչական ղեկավար Արթուր Աղաբաբյանն ասում է, այդ գումարով քաղաքում շատ ծրագրեր են իրականացրել։ Ճանապարհ ստեղծում, նորը կառուցում, հինը վերանորոգում, լուսավորությունը փոխարինում, չեղած տեղերը նորը տեղադրում, լետ լուսավորության մասին է խոսքը։ Քաղաքային մեր այգիներն ենք, նաև այդ բնապահպանական գումարներով, հիմա կոնկրետ Շամլուխում մեր մի այգին, կարելի ասել, հիմնակառուցվում։ Շայռերով ու անտառներով շրջապատված քաղաքը զբոսաշրջության զարգացման մեծ նախադրյալներ ունի, սակայն ենթակառուցվածքներ չկան, դրանք գումարվում են էկոլոգիական խնդիրները։ Թափոնակույտերով լցված ճանապարհներով Շամլուխ գալը դժվար թե գրավի զբոսաշրջիկներին, հատկապես որ ամեն անձրևից հետո այդ թափոնակույտերից արտադրական ջրերը լցվում են Ախտալագետն ու Հոսում դեպետ։ Շրջակա միջավայրի նախարարությունն ունի թափոնակույտերի քարտեզ, որտեղ նշված են նաև Շամլուխի թափոնակույտերը։ Նշված է նաև, որ այդ թափոնակույտերը պետք է մաքրվեն պետություն, ընկերություն, թիմ համագործակցության արդյունքում։ Վարչական ղեկավարն ասում է, թափոնակույտերի խնդիրը լուծելու համար երկար ժամանակ ու միջոցներ են անհրաժեշտ։ Այսինքն հենց այդ արդեն իսկ 200 տարի ավել է, թափոնները կան, գոյություն ունեն։ Այդ ամեն ինչը 2 տարում մաքրել իդեալական բան ստանալ անհնարին է։ Դե սկսել ենք այնքանով, որ գոնե էլ չի թափվում։ Դեռևս 2020 թվականին համայնքային համախմբային և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Օլեգ Դուլգարյանը համայնքի ավականուն առաջարկել էր բնապահպանական հատկացումներով մաքրել թափոնակույտերի որոշակի հատված, սակայն առաջարկը ավականին մերժել էր, փոխարենն այդ գումարն ուղղել էին քաղաքային այգու վերակառուցմանը։ Ինչպես բնորոշ էր արդյունաբերական բնակավայրերին, այստեղի հողերում ու մարդկանց օրգանիզմներում էլ բարձրեց ծանր մետաղների պարունակությունը, ասում է Օլեգ Դուլգարյանը, միաժամանակ օրինակ բերում զարգացած երկրների փորձը, որտեղ հանքարդյունաբերությանը զուգընթաց, հենց հանքարդյունաբերական ընկերությունները զարգացնում են նաև տնտեսության այլ ընտրանքային ճյուղեր, որպեսզի հանքի պաշարները սպառվելուց հետո համայնքին միայն ախտոտված հողեր ժառանգություն չմնան։ Մենք բախվում ենք սոցիալական անարդարության, առողջապահական խնդիրների, վատ կառավարվող հանքարդյունաբերության կամ թափոնների կառավարման համակարգին, և այս պահին գտնվում ենք վառ օրինակներից մեկում, դա մեծ այրումի նահատակի փոչամբարն է, որը արդեն տարիներ շարունակ մեծ ազդեցություն է թողնում սոցիալական, առողջապահական, բնապահպանական վատ ազդեցություն է թողում համայնքի բնակիչների վրա։ Փոչամբարը ինքը Ախտալայի լեռնահաստատուցիչ կոմբինատի գործունեության ընթացքում Ախտալա համայնքում ձևավորվել են 3 փոչամբարներ՝ Նազիկ, Պահեստի ձորի և Նահատակ։ Նահատակ փոչամբարը 3.2 միլիոն խորանարդ մետր նախագծային հզորությամբ և 13.7 հեկտար մակերեսով գտնվում է Մեծայրում և Ճոճկան համայնքների միջև։ 2010 թվականից փոչամբարը վերաշահագործվել է, 2016 թվականին Ախտալայի լեռնահաստատուցիչ կոմբինատը ընդլայնել է փոչամբարի տարածքը, կառուցելով 8 մետր բարձրությամբ պատվար, սակայն փոչամբարի ընդլայնումը շարունակվում է մինչ օրս։ Մեր հանքարդյունաբերության ոլորտում աշխատող կամպանիաները, նրանք բոլորը մի խնդիր ունեն, նրանք ավելացնում են իրանց արտադրությունը, կարելի ասել, նո ոչ թե օրեցօր, բայց տարեց տարի, որովհետև և դա կոչվում է էքստենսիվ հանքարդյունաբերություն, այսինքն նրանք չեն փորձում ձեռք բերել նոր տեխնոլոգիաները, որոնք իհարկե շատ ավելի թանկ են, նրանք չեն փորձում կորզել ավելի շատ օգտակար հանածոներ, նու կոնկրետ Ախտալայի դեպքում դա բղինձը և հարակից էլեմենտները կարող են լինել այնտեղ, և նրանք ուղղակի տարածքը լայնացնում են, այդ հանքի տարածքը նոր ու նոր ու շատ հանքանյութ են վերամշակվում, ինչը պահանջում է, ինչը ենթադրում է, որ նրանք շատ ավելի թափոն են արտադրում,
որտեղ լցնեն այդ թափոնները։ Հարցը, որովհետև բոլոր փոճամբարները եւ այստեղ գտնվող փոճամբարը նրանք սահմանապակ են։ Օրինակ այս փոճամբարի տարածքը մոտ 14 հեկտար է։ Որտեղ պետք է լայնանա այդ տարածքը։ Մենք տեսնում ենք, որտեղ չկա։ Ինգա Զարաֆյանը հավելում է, ընկերությունները պետք է հանքարդյունաբերությանը զուգահեռ անվտանգության միջոցառումներ իրականացնեն, կատարեն ռեկուլտիվացիա խախտված հողերի վերականգնում, սակայն Հայաստանում ոչ մի ընկերություն այդպես չի անում, քանի որ ընկերություններին պատասխանատվության ենթարկելու համապատասխանորեն զրույցություն չկա։ Նահատակ Փոչամբարի անմիջական հարևանության բնակելի տներ են, որի բնակիչները ամենօրյա ռեժիմով ենթարկվում են Փոչամբարի վնասակար ազդեցությանը։ Ինգա Զարաֆյանը հավելում են, կապարի նույնիսկ շատ փոքր քանակությունը բերում է ծանր հիվանդությունների, դա միանգամից չի արտահայտվում, բայց այստեղ ապրող մարդիկ անընդհատ ենթարկվում են Փոչամբարների վնասակար ազդեցությանը, խմում են այստեղի ջուրը, օգտագործում այս հողի վրա ճեցված միրգը։ 2015 թվականին Հայաստանի Ամերիկյան համալսարան Աղթալա քաղաքի երեխաների արյան փորձաքննությամբ պարզել է, որ ծանր մետաղների երեխաների արյան մեջ գերազանցում են նորմալ բազմաթիվ անգամներ։ Դրանից առաջ 2014 թվականին քիմիկո Սեյրան Մինասյանը փորձաքննությանը ենթարկել մեծ այրումում աճեցված դեղցը և պարզել, որ դրանց մեջ ծանր մետաղների առկայությունը գերազանցում է նորմալ բազմաթիվ անգամներ։ 2018-ից 2021 թվականներին համայնքային համախմբման և աջակցության կենտրոն հասարակական կազմակերպությունը, էկոլոր տեղեկատվական հասարակական կազմակերպությունը, քիմիական անվտանգության հարցերով զբաղվող չեխական առնիկա կազմակերպության համագործակցությամբ մեծ այրումում և Աղթալայում իրականացրել են հետազոտություններ։ Պարզվել է, որ ինչպես դե պետք է դինստվածքներում, այնպես էլ հողի մեջ բարձր է պղնձով, ցինկով, կապարով և մկնդեղով աղտոտվածությունը։ Որոշ փորձանումներում սահմանային թույլատրելի կոնցենտրացիան գերազանցում է տասնյակ անգամներ։ Օրինակ, բիոլոգիական անալիզները ցույց տվեցին, որ երեխայի մոտ, 11 տարեկան երեխայի մոտ 1 գրամ կրեատինինի մեջ մինչև 0.58 միլիգրամ մկնդեղ կա, այնինչ օրինակ մենք ունենք օրինակներ, որ 0.5-ն է նորմալ եվրոպական երկրներում ընկալվում, երբ որ նորման ինքը բարձրանում է դրանից, արդեն միջամտություն է իրականացում հասկանալու համար, թե ինչն է խնդիրը։ Այստեղի բնակիչները նաև ունեն սոցիալական բազմաթիվ խնդիրներ, կապված գյուղմթերքի իրացման հետ, որոնք որ տարածաշրջանի շուկայում շատ դժվար են վաճառվում։ Աղթալա, Ճոճկան, բնակավայրերի տարածքներում աճեցված գյուղմթերքներում սնդիկ հայտնաբերվել է մշակաբույսերի 5 նմուշներում, կադմիում հայտնաբերվել է գյուղմթերքի բոլոր նմուշներում։ Այս հետազոտությունների հիման վրա մեծ այրում և Ճոճկան գյուղերի 70 բնակիչներ դիմել են դատարան առողջությանը պատճառված վնասի փոխհատուցման պահանջով։ Այստեղ կա կոնկրետ պահանջատիրություն այս համայնքում, այս գյուղում, այսինքն առաջինը այն է, որ պետք է ռեկուլտիվացվի փոչամբարը, և այդ պահանջատիրությունը կա, պետք է փոխհատուցվեն այս համայնքի բնակիչները արդեն իսկ իրենց կրած սոցիալական, բարոյական, ինչպես նաև առողջապահական վնասների համար, բայց ամենակարևորը անհապաղ մեր պետությունը պետք է ձեռնարկի շատ շտապ համապատասխան օրենսդրության ներդնումը, որտեղ համայնքի բնակիչների իրավունքներն ու շահերը պետք է պաշտպանված լինեն, որտեղ այս պարագայում ամբողջ օրենսդրությունը իր բոլոր բաղադրիչներով գործում է միայն իշա հանքարդյունաբերողի։ Եվ ամենակարևորը, տեղական ինքնակառավարման մարմինները, ցանկացած ազդակիր համայնքի պետք է շատ լուրջ վերաբերվեն այս խնդիրներին, ներդրեն իրենց համայնքներում սոցիալ-էկոլոգիական քաղաքականություններ, համայնքի բնակիչների սոցիալական, առողջապահական իրավունքները պաշտպանելու և համայնքներին այլընտրանքային զարգացման ուղղություններ, հնարավորություններ տալու համար։ Ու ամենակարևորը, որ պետք է նշեմ, այս փոչամբարի հետ կապված, ուղղակի իմացեք, ներքևը Դեբեդգետն է հոսում, և այս փոչամբարի կողքով, խողովակով գնում են Նահատակ գետը, որը իրեն ձորից Նահատակով սենց փոխադրել են։ Ինքը գնում է այս փոչամբարի ջրերը ներքևից խառնում են Նահատակ գետին, և ամբողջ մի փոչանք անընդհատ ամեն օր լցվում է Դեբեդգետը, և Դեբեդգետից ներքև 20 գյուղ մոտավորապես, մինչև Բագրատաշեն, որոքում են իրենց այգիները և հենց վերջերքս, մի քանի օր առաջ, Դեղծավան գյուղի բնակչուհին, ով զբաղվում է բիզնեսով, նշեց, որ ասում է, իրենց մերժել են ծրագիր համապատասխան բիզնեսի զարգացման, որովհետև նշվում էր, որ այն այգիները, որոնք որ տալիս են բերք, ջրում են Դեբեդգետի ջրերով։
ոչ թե պետություն պահի մի կոմբինատ, այլ մի հատ հազարագյուղ զարգացնի, որ մենք գնանք տեսնենք, ասենք, այդ էս կոմբինատի կողքնա ինչ զարգացած, ինչ հարուստ գյուղը, որտեղ մտնում ենք թշվառություն, քանդած տներ, լքված տներ, աղտոտված հող, աղտոտված լքված այգիներ, չորացած ծառեր, ինչ են թողնում այս կոմբինատը, եթե մի գյուղ չեն կարողանում իրանք պաշտպանել ձևի պահեն, ոնց որ միջնադար են գնես մեր այս գյուղերը, մանավանդ հենց հանքարդյունաբերության կողքերը, եթե ուրիշ գյուղեր ես մտնում, էլի տարբերություն կա, որ իրանք զարգանում են, այս գյուղերը լրիվ մեռած արդեն գյուղեր են, ու ես մի բան ասեմ, որ մենք անթատ ասում ենք, որ մենք հողեր ենք կորցնում, պատերազմը եւ այլը, այն կորցրած հողերը մենք էլ այդ վիճակում հետ ենք բերելու, այս կորցրած հողը մենք արդեն 500-600 տարի չեն կարողանալու վերականգնենք, սա անմիշտ կորցրած հողեր են։ Բնապահպան իրավաբան Նազելի Վարդանյանը օրենքի խախտում է որակումային, որ պոչամբարները գտնվում են հենց բնակավայրի տարածքում։ Նահատակի պոչամբարը պետք է ռեկուլտիվացվեր 2019 թվականին, սակայն այն ոչ միայն չի ռեկուլտիվացվել, այլև շարունակում է թափոններ կուտակել։ Արդեն իսկ այդ պոչամբարի տակ է մնացել մեծ այրումի խմելու ջրի բնական աղբյուրները։ Շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձակնության մասին օրենքում գրված է, որ գնահատման ու փորձակնության ընթացքում գնահատվում է մարդու առողջության վրա ազդեցությունը, բայց ըստ էության չի գնահատվում, որովհետև նախ շրջակա միջավայրի նախարարությունն այդ ռեսուրսներն ու մասնագետները չունի, որ գնահատի, երկրորդ դա առողջապահության գործն է, պետք է կատարվի ոչ թե շմակ օրենքով, այլ բնակչության սանիտարահամաճարակային անվտանգության մասին օրենքով, ասում է Նազելի Վարդանյանը։ Այդ հանք արդյունանության առողջության վրա ազդեցությունը նա երկարատև պրոցես է, դա վիրուս չի, որ մի անգամից կամ թունավորում չի, որ մի անգամից դու այդ ազդեցությունը զգաս, դրա համար գյուղեր են գնում, ասում է, դե ես ապրում եմ, ինչ ես ուզում, ես ուզում եմ աշխատեմ, փող ստանամ, այս գյուղում անմիջապես էլ են զգացել երեխաների վրա, որ շատ շուտ, դրա համար դա երկարատև պրոցես է, դա ակումուլյացիվ պրոցես է, այսինքն անընդհատ քիչ-քիչ այդ նյութը մտնում է քո օրգանիզմ, երեխաների օրգանիզմ, եւ դա տարիներ ընթացքում հազար մի հիվանդություն առաջացնում, որ շատ ժամանակ նույնիսկ մեր առողջապահական մարմինները կամ դիտավորյալ կամ այդքան գիտելիք չունեն, որպեսզի պատճառը հետևանքային կապը պարզեն կամ այդ տվյալները տրամադրեն, որ դա հենց դրա հետևանքն է դառել։ Շրջակա միջավայրի նախարարության շրջակա միջավայրի վրա ազդեցության փորձաքննական կենտրոն ՊՈԱԿ-ը դրական փորձաքննական եզրակացություն է տվել նահատակ պոչանվարի ռեկուլտիվացման աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հաշվետվությանը։ Փորձաքննությանը դրական եզրակացություն է տվել մի շարք փորձաքննական պահանջների պարտադիր կատարման պայմանով, որի մեջ չի մտնում սակայն այն, որ դպետ գետի ջրեր արտադրական կեղտաջրերով աղտոտման դեպքում ինչ միջոցներ են ձեռք առնվելու կամ արդեն իսկ արկա աղտոտվածությունը ինչպես է վերացվելու, անդրադարձ չկա նաև բնակչության առողջությանը պատճառված վնասի փոխհատուցման մասին։ Քաղաքացու ձայնը լոռու Մարսի Աղթալա խոշորացված համայնքից։